Պաշտոնական Իրանը նորից ու կրկին պնդում է, որ չի հանդուրժի ոչ մի աշխարհագրական կամ սահմանային փոփոխություն Հարավային Կովկասում։ Հոկտեմբերի 18-ին Աստանայում Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Իրանի նախագահ Իբրահիմ Ռայիսիի հետ հանդիպմանն ասել է, որ Ադրբեջանը տարածաշրջանում աշխարհագրական կամ սահմանային փոփոխությունների որևէ նպատակ չունի։ Իլհամ Ալիևը չի ստում, խորամանկում է։ Այս նկարը արված է իրանական հեռուստաալիքից։ Հեռուստաալիքը ներկայացրել է, թե որ հատվածով է Ադրբեջանը ցանկանում միջանցք բացել։ Հիմա ավելի պարզ։ Մեղրի ենթադրյալ միջանցքն անցնում է անմիջականորեն Հայաստանի Հանրապետության և Իրանի սահմանագծով, որն իր հերթին վերահսկվելու է Ռուսաստանի Դաշնության կողմից։ Այսինքն, Հայաստանի Հանրապետության և Իրանի միջև առաջանում է խոչընդոտ, որը որակվում է թե Հայաստանի Հանրապետության, թե Իրանի կողմից որպես աշխարհագրական և սահմանային փոփոխություն։ Իրանի հետ անմիջական ռազմական բախումից խուսափելու համար Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիան և Ադրբեջանը դիմում են խորամանկության։ Եթե միջանցքն անցնում է Ջերմուկի հատվածով, հատում է Հայաստանի Հանրապետության տարածքը, դուրս է գալիս Նախիջևան և չի առնչվում Հայաստան-Իրան սահմանի հետ, ապա այս դեպքում Իրանը չի կարողանում մեղադրել որևէ մեկին աշխարհագրական կամ սահմանային փոփոխության մեջ։ Մնում է միայն համոզել կամ ուժով պարտադրել Հայաստանի Հանրապետությանը տալ համաձայնություն։ Հենց այդ իսկ պատճառով սեպտեմբերի 13-ին Ադրբեջանը դիմեց լայնամասշտաբ պատերազմական գործողությունների Հայաստանի Հանրապետության, հատկապես Ջերմուկի հատվածում։ Սակայն այս անգամ ևս դավադիր շահառուները, որոնք են Ռուսաստանի Դաշնությունը, Թուրքիան և Ադրբեջանը, ձախողեցին։ Հայաստանի Հանրապետությունը չի զիջում, ավելին, սկսել է ճիշտ և շատ կոշտ կերպով դիմադրել և տանել իր կամքն առաջ։ Սակայն դեռ սպասվում են զարգացումներ, որոնց պետք է պատրաստ լինել։